Ծանր ու վճռական մարտ է Շուշիի համար հաղթանակ մեր հերոսներին։ Այս թեմայով արդեն մի քանի գրառում է արել Արծրուն Հովանեսյանը՝ པարբերաբար գրելով Բերտա Քահակի մատույցներում ընթացող մարտական գործողությունների մասին։ Շուշան Ստեփանյանն էլ տեղեկացրել է, որ Պաշտպանության բանակի Հոբստորաбаժանումներն Արավելյան ուղությամ ժամը 9:30-ի սահմաններում խոցել են հակառակորդի 2 ԱԹՍ, իսկ ահա ժամը 13:40-ի սահմանո Հայկական ուժերը հարավարևելյան ուղությամ խոցել են Թշնամու հերթական բայրակթարը։ Զ հայցան մամուլի խոսնակը Շուշին կանգուն է Արցախի ծայրակավագի տեսանյութը հրապարակել Սփյուռքից Ստեփանակերտ մշտական բնակության տեղափոխված Հովի կեսմերյանը նա հայտնում է որ շուշիի գրավման լուրերը կեղծ են ու կոչեանում հետևել միայն պաշտոնական լրահոսին Շուշին իրենցը չի մի հավادث մինչև որ մեր գարավառությունը կամ մեր բադասանադու դեմքերը չհայտարարեն ոչ մի բանն էլ իրancs չի ոչ մի բանն էլ իրancs չի Ահա men կոսենք իսկ դրակը գշարնագեն گور տեժ գրիվները շուշիի մեջ Մարտերի համար են Մարտունու ուղությամբ Արգոնզոնախագիցը հայտնում է որ ադրբեջանական զորքերը Մարտունու ուղությամբ նահանջում են Ռազմաճակատի հարավ արևելյան հատվածում Արցախի պաշտպանության բանակին հաջողվել է հակառակորդին կնաթիր խոցել Պաշտպանության բանակի ստորաբաժանումը Խաշաթաղի շրջանի մի խումբ պահեստազորայինների եւ աշխարազորի հետ առաջոտյան Բերդաձորի ուղությամ պառաշնագծի 3 թևերով avancել է գրոհի։ Այս մասին Facebook-ի իր էջում գրել է Արցախի ազատամարտիկների միության Բերձորի բաժանմունքի ղեկավար Հարություն Ավանեսյանը, նշելով որ հակառակորդն ունի զինտեխնիկայ ու մարտուժի մեծ կորուստներ։ Թշնամու դիվերսիոն խմբերը հերթով հայտնաբերվում եւ ոչնչացվում են։ Մեր հրետանոց դիպուկ համազարգերը Ա հուսարսապեն առաջացրել նրանց մոտ Չ ունեն զինտեխնիկայի եւ մարտուժի մեծ կորուստներ։ Սպասեք հաղթական լուրերի։ Թուրքը Բերձոր ոդք չի դնելու։ Աสนող գիշերը ճակատային գծի բոլոր ուղություներում մարտերը շարունակվել են փոփոխական ինտենսիվությամբ։ Առավել համար գործողություններ են ծավալվել Շուշիի մերձակայքում եւ հարավարավելյան հատվածում։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները ճշնամուն հասցրել են تیرախային հարվածներ, հետ մղել առաջխաղացման բոլոր փորձերը։ Տարբեր ուղություններում ծավալված մարտերի ընթացքում ոչնչացվել է Թշնամու մեծաթիվ կենթանի ուժ, 4 տանկ 20 միավոր, այլ զրահատեխնիկա 11 միավոր, ավտոտեխնիկա 2 ԱԹՍ։ Լուսադեմին դիտարկվել են հակառակորդի տեխնիկայի եւ անզնակազմիկ ուտակումներ ճակատային գծի Հարա Ֆարևելյանն եւ Հյուսիս ᱟրևելյան հատվածներում։ Բանակային ստորաբաժանումները վերահսկում են օպերատիվ մարտավարական իրադրությունը եւ քայլեր են ձեռնարկում կրակային խոցման ուղղությամբ։ Աիդա Կարապետյան էպիկենտրոն